Այդ ո՞վ է ասել նորից են սիրում։ Նորից չեն սիրում, սիրում են կրկին։ Ու երբ մինչև իսկ ալյուրից դեռ տաք, դու նույն մարմինն ես հիշում բնազդով, երբ հոտն էլ սուրճին նրան հիշեցնում, և քո գունազարդ քնի փոխարեն անքնություն է փռում սպիտակ, երբ աստղերն իրենց կլորակ սանրով մազերդ են սանրում, իսկ դու վերստին շոյանքի սովոր քո մազերի մեջ նույն հանգստարար մատներն ես զգում։ Երբ օտար մեկի շարժումի, դեմքի նմանությունը հեռու մոտավոր, ոտներդ է ասես դնում գիպսի մեջ, իսկ միտքդ բեկում այնպես կտրական, ինչպես լույսերի վետվետումներից երկաթգծերն են կարծես ջարդոտվում, երբ անձրևներից հողն ասես թեթվում և ստիպում է ռունգով էլ զգալ, որ մենակ ես դու իբրև մի իգրեկ, իսկ ինչ-որ մի տեղ կամ հենց քո կողքին կա մի իքս ուրիշ, առանց որի դու խնդիր չես կազմի, ոչ էլ կլուծես։ Միշտ, ամեն անգամ պաշարում է քեզ նույն զգացումը անճեղք ու անդուռ, և հասկանում ես, որ մարդն ի վերջո նորից չի սիրում, սիրում է կրկին, քանզի կա մթին մի կախյալություն, ջղի և արյան, հոգու և կրքի, քանզի նշանը հանման գումարման այդ մենք չենք դնում լուծվելիք խնդրում, քանզի թեպետ և բախտը մենք ենք փնտրում, բայց բախտը, բախտը, բախտն է մեզ ընտրում, ուստի մինչև իսկ սիրառատ հոգին նորից չի սիրում, սիրում է կրկին։